Շարունակեմ։ Արդեն լավ է։ Շնորհակալություն։ Եվ այսօր մեզ համար նաև հնարավորություն է, որ ստուգենք հարթակի բոլոր տեխնիկական հարցերը։ Մի փոքր կազմակերպության մասին խոսեմ, ուրեմն Ինֆուս հասարակական կազմակերպությունը հիմնադրվել է 2016 թվականի հունվարի 19-ից։ Այդ ընթացքից սկսած, այդ օրվանից սկսած բազմաթիվ գործեր ենք արել, ծրագրեր ենք ունեցել ռուսական կազմակերպությունների հետ, ֆինական կրթական համակարգն ենք ուսումնասիրել, տրիզ մանկավարժություն ենք ուսումնասիրում և պարբերաբար խմբեր ունենք, որտեղ ընդգրկված են ուսուցիչներ և պարբերաբար այդ խմբերում տեղադրվում են նորություններ կոնկրետ մանկավարժական ուղղությունների մասին։ Հուսամ, որ այս դասընթացը իսկապես օգտակար կլինի ուսուցիչների համար և ոնց որ մի քայլ ևս առաջ կգնա Ինֆուսը իր ներդրումների հարցում ուսուցչական համայնքի ուժեղացման մասով։ Ուրեմն, որն է մեր այս հանդիպման նպատակը, արդեն ասեցի, կազմակերպչական հարցեր ենք քննարկելու։ Դասընթացի հարթակի ընտրման նպատակահարմարությունը և կիրառման առանձնահատկություններն ենք քննարկելու։ Քննարկելու ենք հանձնարարությունների կատարման և պահպանման գործընթացը և քննարկելու ենք մի խնդիր, որը մեզ անհրաժեշտ է լինելու մեր հետագա դասընթացի համար, դա Google-ի էլեկտրոնային փոստի հասանելիություն ունենալն է լինելու։ Ուրեմն կազմակերպչական հարցերից ամենաառաջինը ինչ անել։ Մենք պիտի հանդիպենք շաբաթական 2 օր, շաբաթ և կիրակի օրերին, ժամը 7-ին։ Ես արդեն ասեցի, որ մեր դասընթացը կսկսվի վաղը։ Ասեմ, որ այն ծրագրով, որով դուք հիմա տեսնում եք տեսասահիկը, ինքը սարքված է հենց այն միջավայրում, որը որ մենք սովորելու ենք, և վաղվանից արդեն կսկսենք աշխատանքը։ Հատուկ հաջորդ կազմակերպչական հարցը ինչպես անել, ուրեմն մենք հիմնական ուսումնական նյութը կներկայացնենք այսպես վեբինարի ձևաչափով, հիմա մի քիչ ավելի ուշ կասեմ, թե ինչի համար ընտրեցինք այս ձևաչափը, կխնդրեմ ձեզ, ինչպես արդեն պայմանավորվեցինք, որ հարցերը գրենք զրուցարանում և այստեղ ուրեմն մեր նախաձեռնության մոդերատորը, այս դասընթացի մոդերատորը կպատասխանի ձեր հարցերին զրուցարանում կամ կփոխանցի դրանք խոսնակին ինձ, մենք կփորձենք պատասխանել։ Եվ հաջորդ կազմակերպչական հարցը ինչքան կտևի, ես նամակով արդեն տեղեկացրել էինք ձեզ, որ դասը կտևի 1 ժամ, և հարց ու պատասխանի համար կտրամադրենք ևս կես ժամ։ Իսկ ամբողջական դասընթացները կընթանան մինչև օգոստոսի 23-ը։ Ինչի համար ենք ընտրել մինչև օգոստոսի 23-ը, որ դուք հասցնեք ոնց որ ամփոփեք այն ամեն ինչը, այն արդյունքները, որոնք կստացվեն դասընթացի ընթացքում, որ նախապատրաստվեք նոր ուսումնական տարվան և դրանք կարողանաք օգտագործել։ Հաջորդ կազմակերպչական հարցը, ինչ ենք վերջապես սովորելու։ Սովորելու ենք էլեկտրոնային փոստից օգտվել շատ փոքր հատված, այսինքն մեր կապը հիմնականում լինելու է էլեկտրոնային փոստի հետ կապված, այստեղ ասեմ մի շատ կարևոր խնդիր։ Մոտ 13 մասնակից դուրս մնացին մեր դասընթացից, այսինքն իրենք չեն ստանում էլեկտրոնային փոստով նամակներ, չտեղեկացան, որ դասընթացը սկսվում է և ինչ սկզբունքով ենք դա անելու, քանի որ իրենք հայտագրման ժամանակ ուղղակի սխալ էին գրել իրենց էլ փոստի հասցեն։
Սա շատ կարևոր է, որովհետև մենք ուրիշ տարբերակ չունեինք ձեզ գտնելու համար։ Մենք կսովորենք համացանցի ընդհանուր օգտագործման ընդհանուր կանոններ, կսովորենք ինչպես օգտվել համացանցում, այսպես ասած, անպային տեխնոլոգիաներից եւ այդ տեխնոլոգիաները ինչպես կարող ենք հետո օգտագործել, ներդնել մեր դասապրոցեսում։ Կսովորենք օգտվել Google փաստաթղթերից, հա, սա հետո վերջում կասեմ, թե մեզ ինչի է պետք, որ մենք բոլորս ունենանք Google post-ի հասցե։ Ուրեմն Google փաստաթղթերը կուսումնասիրեն Google Drive-ները, Google Slide-ները եւ Google ֆորմաները, ձևաչափերը։ Այնուհետև մի շատ հետաքրքիր գործիք է, որը ինձ շատ դուր է գալիս ու ուզում եմ այդ փորձով նաեւ կիսվել ձեզ հետ։ Դասերի ժամանակ սա շատ արդյունավետ է եւ հետաքրքրություն է առաջացնում Mind Maps-ը։ Սա ևս Google Drive-ի գործիքներից է։ Եթե վերջում ժամանակ ունենանք, այսինքն մեր արդյունավետությունը աշխատանքի բավարար լինի, ապա կուսումնասիրենք կամ գոնե մի դաս մտածում եմ, պլանավորում եմ վրայով անցնել այսպես, կսովորեցնենք ինչպես օգտվել Google Classroom-ից։ Դա հարթակ է, որտեղ դուք կարող եք հրավիրել ձեր երեխաներին, ձեր աշակերտներին, այդտեղ անել տեսադաս, կիսվել ձեր էկրանով, այնպես ինչպես ձեզանից շատերը սովորել են դա անել Zoom հարթակում։ Եվ նաև ցույց կտամ մի նոր հարթակ, որը որ հայկական է, եւ այս հերավար դասընթացի օրերին շատ պահանջված էր, բավականին թվով մասնակիցներ է թույլ տալիս, որ միանան այդ հարթակով, մոտ 50 մասնակից կարող է միաժամանակ մի հեռուստակոնֆերանսի ժամանակ միանալ դասկայով, այս պահին անվճար է, հետևաբար ներառել եմ նաև այդ հարթակը, որ իմանանք, ծանոթանանք ու տեսնենք ինչպես է աշխատում։ Այսքանը ինչ ենք սովորելու։ Հաջորդ կազմակերպչական հարցը, ինչպես ենք դա սովորելու։ Ուրեմն յուրաքանչյուր դասի ձայնագրությունը կփոխանցվի ձեզ e-post-ով կամ կտեղադրվի YouTube-յան ալիքում։ Առայժմ այս տեխնիկական խնդիրը լուծված չի, քննարկում ենք, թե որն է ավելի արդյունավետ, որը ավելի հարմար կլինի ձեզ, որ դուք մշտապես այդ տեսագրությունը ունենաք, հա, ձեր ձեռքի տակ։ Յուրաքանչյուր դասից հետո կլինեն գործնական առաջադրանքներ եւ որոշակի դասերից հետո նաեւ թեստային առաջադրանքներ վերհանելու ոնց որ սովորած նյութի արդյունավետությունը։ Համեն նպատակը նա է, որ դուք օգտվեք ինքներդ այն գործիքներից, որպես օգտագործողներ, որոնցով որ պատրաստելու եք ձեր դասերը ձեր աշակերտների համար։ Այսինքն երկու դերում էլ լինելու եք, հա, եւ ստեղծողի եւ դրանք օգտագործողի դերում, որպեսզի հասկանաք, թե ստեղծելիս ինքը ինչպիսի միջերես ունի եւ այդ միջերեսով դասը կամ այդ միջերեսով տեսասահիկը կամ ձևակաղապարը ինչպիսի արդյունք կունենան աշակերտների մոտ։ Ուրեմն հաջորդ կազմակերպչական հարցը ինչ կստանաք դուք դրանից, այսինքն մենք ինչ ենք պլանավորում, որ պիտի փոխանցենք եւ դուք ինչ կստանաք, դուք կստանաք հեռավար դասընթացի վարման հմտություններ եւ արդեն ուղարկել եմ նաեւ էլեկտրոնային փոստով կստանաք հավաստագիր, սա նմուշ օրինակն է, որ հիմա ներկայացված է, ձեզ կուղարկվի հավաստագիր կնիքած ստորագրած, կմնա միայն ներբեռնել ձեր համակարգչի մեջ, տպել գունավոր տպիչով եւ գրել ձեր անուն, ազգանունը, ձեռագիր ու հավաստագիրը պատրաստ կլինի։ Հավաստագրի այս տրամադրման կարգը շատ ընդունված է առցանց դասընթացների ժամանակ, օգտագործել ենք միջազգային փորձը,
Իհարկե կար մի տարբերակ, որ կարող էինք այնպես անել, որ դուք ուղղակի առցանց հարթակում հենց ներբեռնեիք ձեր անուն, ազգանունը, դա էլ լիներ տպված վիճակում եւ այդպես ապա հաստատելուց հետո այդպես ներբեռնեիք, բայց այս պահին կիրառվում է այս տարբերակը։ Դասընթացի հարթակի ընտրման նախապատմությունը եւ կիրառման առանձնահատկությունները, ուրեմն այս հարցի հետ կապված ուզում եմ նախ ներողություն խնդրել, որ ամսի 1-ին պլանավորած մեր դասը, այս ներկայացուցչական դասը չստացվեց, քանի որ աննախադեպ մեծ խումբ է ձևավորվել, երբ որ մենք դրեցինք հայտահրավերը դասընթացի, ես մտածում էի, որ 50 մասնակից հազիվ թե կարողանանք ունենալ ու պլանավորում էինք 3 օր հայտահրավերը բաց թողնել, որպեսզի կարողանանք հավաքել այդ պահանջված քանակը, հա, մենք պլանավորում էինք 50 մասնակից ունենալ, բայց առաջի 4 ժամերից հետո, երբ որ մեր աչքի առաջ անընդհատ լրացվում էր ձևաչափը եւ պատասխանները տեսնում էինք, առաջին 4 ժամերից հետո մենք արդեն 250 մասնակից ունեին գրանցված եւ ստիպված եղանք 5 ժամ հետո ու անդադ հույս ունեի, որ արդեն կդադարի, հոսքը կդադարի, որտեղ հասկանում եմ, որ այդպիսի խմբի հետ աշխատել ուղղակի չեմ կարող։ 5 ժամ բաց թողնելուց հետո ձևաչափը, ձևակաղապարի պատասխանների ստացման կաղապարը ստիպված եղանք փակել եւ արդյունքում ունենք 340 գրանցված մասնակից, որոնցից ասացի արդեն 11 մասնակիցը ուղղակի սխալ են լրացրել իրենց էլեկտրոնային փոստի հասցեն եւ իրենց հետ չեն կարողացել կապվենք, որտեղ նամակները ետ են գալիս, բայց այնուամենայնիվ հարթակի ընտրման նախապատմությունը շատ բարդ ստացվեց, երկար ենք ընտրել, որ տարբերակ անենք, որ կարողանանք ոչ մեկին չնեղացնել եւ նրանք, ովքեր գրանցված են, կարողանան մասնակցել դասընթացներին։ Ուրեմն ունեինք մեծ խմբի խնդիր եւ փաստը նա էր, որ չէինք կարողանում լուծել այդ խնդիրը։ Փորձեցինք կապվել Zoom-ի հետ վճարովի տարբերակ ունենալու համար, բայց այնտեղ բավականին մեծ էր գումարները, այսպիսի մեծ խմբի համար չէինք կարող դա նախատեսել։ Webinar.ru հարթակից, որից ձեզանից 100 հոգին կամայական ընտրությամբ ստացան նամակներ, դա եւս պլանավորել էինք, որ կարող ենք այնտեղ 340 մասնակցով webinar անել, հարթակը եւս չսպասարկեց մեզ, այսինքն չբավարարեց պահանջներին։ Մտածեցինք Skype-ը օգտագործել, որը բավականին թույլ էր եւ էլի չէր բավարարում այդքան մեծ լսարանի համար։ Դասկայի մասին արդեն խոսել եմ, պարզվեց, որ ինքը 50 մասնակցից ավել չի կարող ներառել։ Եվ վերջո կանգ առանք YouTube-յան ոնց որ կենթանի, հա, սթրիմի վրա եւ հիմա փորձում ենք այդ հարթակով իրականացնել մեր դասընթացը։ Շատ ուրախ կլինեմ, որ այսօրվա դասի ընթացքում ոչ մի տեխնիկական խնդիրներ չառաջանան եւ մենք վաղը այս նույն ձևով կարողանանք իրականացնել արդեն բուն դասընթացը։ Ուրեմն հանձնարարությունների կատարման եւ պահպանման գործընթացը քննարկելու համար, երբ որ դուք ունենաք ձեր Google Drive-ը, իսկ Google Drive-ը կարող եք ունենալ, եթե ունեք Google L-Post-ի հասցե։ Ինչի՞ եմ ես անընդհատ սա շեշտում, որովհետև մեր գրանցված 340 մասնակցից միայն 120-ն են, 121-ը, որ ունեն Google L-Post-ի հասցե, հա։ Մնացած բոլորինը տարբեր հարթակների վրա է, Mail.ru-ում է, Yahoo-ում է, Yandex-ում է եւ այլն։ Հիմա այսօրվա ընթացքում, այսօր մինչև վաղվա մեր հանդիպումը, պիտի խնդրեմ այն մասնակիցներին, ովքեր որ գրանցվել էին ոչ Google Mail-ով,
Խնդրում եմ բացեք ձեզ համար Gmail էլ-փոստի հասցե եւ այդ հասցեն նամակով ուղարկեք մեզ։ Մենք կհամակարգենք, որ հետո կարողանանք դրա միջոցով ձեզ ուղարկել նաեւ նամակները, հա։ Մեզ դժվար չի, կարող ենք նաեւ գրանցված հասցեներով ուղարկել, այսինքն դուք ազատ եք ընտրել ոնց ձեզ հարմար է, բայց բուն աշխատանքը պիտի կատարեք Gmail հասցե ունենալուց հետո, որովհետև Google Drive-ը հասանելի կլինի միայն եւ միայն Google հասցե ունենալուց հետո։ Ուրեմն աշխատանքները հետո արդեն երբ որ հանձնարարությունները կլինեն եւ աշխատանքները պատրաստ կլինեն, դուք կարող եք դրանք վերբեռնել Google Drive-ում։ Ես դրանք ստուգելու կարիք չունեմ, այսինքն չեմ հանդես գալիս որպես ուսուցիչ, ես այստեղ եմ ձեզ որպես ընկեր եւ ուզում եմ կիսվել այն ինֆորմացիայով, ինչ որ ես ունեմ, փորձեմ օգնել ձեզ, որ կարողանաք առաջիկա մեզ սպասվող նաեւ ինչու՞ չէ ենթադրվում է հեռավար դասընթացների ժամանակ կարողանանք ավելի հմտորեն օգտվել առցանց գործիքներից։ Բայց եթե կլինեն որոշ հարցեր, որոնք որ կարիք կունենան քննարկելու, որոշ առաջադրանքներ, որոնք կարիք կունենանք ցույց տալու եւ այլն, բնականաբար այս հարթակով չեք կարող դուք ինձ ներկայացնել կամ ձեր էկրանը համօգտագործման դնել, որ ես էլ տեսնեմ դուք ինչ եք արել։ Դրա համար կտրամադրվի մի հատ Google Drive-ի վրա մի հատ թղթապանակ, որտեղ դուք կարող եք վերբեռնել այն խնդիրները, այն փաստաթղթերը, այն առաջադրանքները, որոնք որ կարծում եք, որ խնդիր ունեք, հա, ու կարիք ունեք, որ նայենք եւ ձեզ ուղղություն ցույց տանք։ Ուրեմն աշխատանքների համար կստեղծվի Google Drive-ում թղթապանակ, բոլորդ կունենաք հասանելիություն այդ թղթապանակին եւ անհրաժեշտության դեպքում կարող եք ձեր աշխատանքները վերբեռնել այդ թղթապանակ։ Gmail-ների խնդրի մասին արդեն ասեցի ու նորից մեկ անգամ եւս անդրադառնեմ ինչի եմ ես սա դրել հարցականի տակ ու նորից ամրագրում եմ, որ առանց դրանց դուք ուղղակի Google Drive-ին հասանելիություն չեք ունենա։ Եվ երբ որ դուք ունենաք Gmail հասցե ու ակտիվացնեք ձեր Google Drive-ը, դուք կստանաք Google-ից 15 գիգաբայթանոց տարածք առցանց հարթակում, որտեղ կարող եք վերբեռնել ձեր բոլոր աշխատանքները, սովորելով թեստեր սարքել կարող եք ձեր կիսամյակային, թեմատիկ, գործնական աշխատանքները պահել այդ հարթակում, համակարգված պահել, անհրաժեշտության դեպքում արագ փոխանցել ձեր աշակերտներին եւ օգտագործել հարթակը մնացած այլ տեսակի փաստաթղթեր սարքելու եւ ստեղծելու համար։ Ուրեմն հիմնական ինչ ուզում եի ձեզ հետ քննարկել այսօր այսքանն էր, սա մեր ներկայացուցչական դասն էր եւ կարծես թե հիմա ես բոլոր հարցերը քննարկեցի, շատ մեկ անգամ եւս խնդրում եմ հետեւողական բացեք ձեզ համար Google էլ-փոստի հասցեներ, որտեղ վաղը արդեն պիտի սկսենք աշխատել, հա, ցանկալի կլինի, որ դասերին միանաք համակարգչով կամ գրառումներ անեք, ձեռքի տակ ունենաք, որ հետո ինքներդ փորձեք աշխատել, կարողանաք ոնց որ սովորածը կիրառել, հա։ Ուրեմն դասը Ես իմ խոսքը ավարտեցի, հիմա կտեսնեմ, եթե հարցեր կան, նույն բան եմ ուզում միայն պատմել, այսպես թող չստացվի, որ համապատրաստից մեր մոտ ընկավ այս պինգվինը, ուղղակի ուզում եմ սա պատմել իր պատմությունը։ Մեր կազմակերպությունը իր համար որպես այսպես հաջողված պատմությունների, հա, խորհրդանիշ ընտրել է պինգվինին, որտեղից է առաջացել այս գաղափարը, երբ որ մենք Մոսկվայում էինք մի ծրագրի շրջանակներում, այնտեղ տարբեր երկրներից մասնակիցներ կային,
եւ իրենք պատմում էին, թե ինչպես են իրենք հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ էին հիմնականում եւ պատմում էին, թե ինչպես են իրենք իրականացնում իրենց առօրյան եւ Տաջիկստանից մի խումբ կար, որը 5 տարվա հասարակական կազմակերպություն էր, բայց արդեն իրականացրել էր շուրջ 250 նախագիծ եւ իրենք պատմում էին շատ ոգևորված, որ իրենց օֆիսում սեղանի վրա դրված են ամեն մի նախագիծ ունի իր ոնց որ խորհրդանիշը, իրենց մոտ խորհրդանիշը արագիլներ եւ ասում են այդ 250 տարբեր տեսակի արագիլներ ունենք սեղանին դրված կամ արտագնա հանդիպումների ժամանակ կամ տեղում հանդիպումների ժամանակ ու գործունեության ամեն մի գործի համար ոնց որ մի արագիլ էին ընտրել։ Հիմա մենք արդեն 2 տարի է ավել մեր գործի համար ընտրել ենք պինգվինը եւ մեր պինգվինը այս դասընթացի համար այսպիսի տեսք ունի, մենք իհարկե ունենք նաև իր ֆիզիկական տարբերակը։ Այսքանը ես հիմա կսկսեմ ճշտել արդյոք մեր դասընթացը լավն էր, այն ինչ որ ներկայացրեցի, լավ լսում էիք, խնդիրներ չունեինք տեխնիկական, արդյոք ամեն ինչ պարզ էր եւ այսօր կավարտենք։ Հարցերը կարդանք բոլորի, առաջինը Գոհար Սիմոնյանն էր գրել, հարցնում էր միշտ այս հարցակով ենք միանալու դասերին։ Այո, Գոհար ջան, այս հարթակով ենք միանալու, որովհետև ուրիշ տարբերակ ցավոք չգիտենք, չունենք։ Հիմա քանի մարդ է նայում։ 140։ 140։ Իրականում, եթե իսկապես այս 140-ը պահպանվի, այսինքն հիմնական կազմը լինի այսքան քիչ, նշանակում է կրկնակի քիչ, գուցե կմտածենք նաև տարբերակներ կիսելու, երկու խումբ անելու եւ որոշ դասեր նաև Zoom-ով անելու, հա։ Եթե մասնակիցները քիչ լինեն, ուղղակի առաջին պահ մենք նպատակահարմար գտանք ոչ մեկին չմերժել եւ ինչքան կարելի է, ինչքան մարդիկ գրանցվել են, բոլորին հնարավորինս ընդգրկել, որտեղ մերժելու պարագայում ստիպված կլինենք մտածել, թե ում պիտի մերժենք եւ ում պիտի ընդունենք, հա։ Քննարկել էինք նույնիսկ, որ առաջին 50 հոգուն ընդունենք, մնացածներին ասենք առայժմ չենք կարող դա անել, բայց ես գտնում եմ, որ իմ ընկերների հետ դա արդար չի լինի, որ այդպես վարվեմ, դրա համար ընդունել ենք այս տարբերակը։ Եթե քիչ լինեն, կդիտարկենք նաև գոնե շաբաթական մեկ անգամ Zoom-ով միանալու տարբերակը։ Աննա Անդրեասյանը եւ Մարինա Իշխանյանը խնդրում են, որ Google Classroom-ը ավելի խորը ուսումնասիրենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, կփորձենք հասնել դրան, բայց Google Classroom-ը ուսումնասիրելու համար մենք պիտի այն առաջին 1-2-3 գործիքներին գոնե դրանց լավ տիրապետենք։ Խոստանում եմ, որ եթե նույնիսկ մինչև ամսի 23-ը չհասցնեմ դա անել, 1-2 հանդիպում չեմ կարող ասել օգոստոսի վերջի շաբաթը կամ սեպտեմբերի առաջի մասում կփորձեմ անպայման ներկայացնել ձեզ։ Տեսանյութի փոխանցելու համար շատերը նախընտրում էին էլեկտրոնային փոստով տարբերակը, եթե հնարավոր է։ Այո, հնարավոր է։ Մենք դա դիտարկում ենք, կքննարկենք ու հաշվի կառնենք ձեր կարծիքը, որ տեսանյութերը կփոխանցենք էլեկտրոնային փոստերի միջոցով։ Գևորգյան Անին գրում էր, որ այսօր էլ տեխնիկական խնդիր ունի ու խնդրում էր այսօրվա դասը ուղարկել էլեկտրոնային փոստով, եթե հնարավոր է։ Մենք այսօր ձայնագրել ենք։ Ճիշտ ասած, այսօրվա դասը չեմ մտածել, որ պիտի ձայնագրենք, բայց ես կարող եմ ձեզ ուղարկել այս տեսասահիկը, հա, կդնեմ համօգտագործման ու հղումը կուղարկեմ ձեզ, դուք կարող եք բոլորը իրեն վերցնել ու օգտագործել։ Արփինե Մադոյանը հարցնում էր, իսկ վաղը կրկին այսպես ենք միանալու։ Այո, վաղը եւս այսպես ենք միանալու եւ Կիրակի օրն ենք այսպես միանալու, ուրիշ տարբերակ չունենք ցավոք։ Ձեզ կուղարկենք հղումը, որով դուք կմիանաք դասին, կլսեք։ Ես վերևում արդեն ասեցի, որ վեբինարի տեսքով կլինի դասը եւ հարց ու պատասխանի համար կտրամադրվի կես ժամ ժամանակ։ Երևի նույն հարցի շրջանակներում հարցնում են վաղվա համար նոր հղում լինելու է։ Այո, նոր հղում ենք, չէ՞ ուղարկելու։ Այո, նոր հղում է լինելու։
Թամար Ավետիսյանը հարցնում էր միայն համակարգչով ենք աշխատելու։ Ճիշտ ասած հեռախոսով շատ դժվար կլինի ձեզ աշխատելը։ Այնպես չի որ հնարավոր չի, բայց դուք դա երբ որ արդեն պատրաստի արդյունքը կունենաք, հա, սարքած ֆայլերը կունենաք, կարող եք հեռախոսով օրինակ ուղարկել ձեր աշակերտներին, բայց հեռախոսով սարքելը ինձ համար համենայն դեպս հարմար չի, եթե դուք հարմարված եք հեռախոսի փոքր էկրանին ու կարող եք դրանով աշխատել, ես այսպես սկզբունքային խնդիր չի դա, պարզապես հարմար չի աշխատելը։ Շատ հարցեր կան, արդյոք դասից հետո տեսանյութը կկարողանանք դիտել, երևի արդեն պատասխանեցինք այդ հարցին։ Այո, դասերից հետո, ամեն դասից հետո այսօր չենք պլանավորել ձայնագրել, բայց արդեն բուն դասը կձայնագրենք եւ ձայնագրությունները կուղարկենք ձեզ։ Նաիրա Խաչատրյանը հարցնում է, իսկ Սահիկա շարքի հղումը որտեղ եք տեղադրելու։ Այսօրվա Սահիկա շարքի մասն է խոսքը։ Կարծում եմ։ Այո, կուղարկենք էլեկտրոնային փոստով։ Հիմա հանդիպումից հետո կուղարկենք ձեզ։ Սվետլանա Սիմոնյանը հարցնում է, հիմա այսօր ինչ ենք անելու, այսօր մենք հանձնարարություն ունենք։ Չէ, այսօրվա հանդիպումը ներկայացուցչական դաս էր, ուղղակի զուտ ուզում էինք ներկայացնել, բացատրել ինչ ենք ուզում, ինչ ենք պլանավորում, ինչպես ենք դա անելու, ով է անելու եւ երբ։ Վաղը արդեն կսկսենք բուն դասը եւ արդեն սկզբից ասեցի, որ այսօրվա մեր հանդիպումը պլանավորած էր նաեւ որ հասկանանք ընտրված տեխնիկական լուծումը բավարար է մեր դասընթացը անելու համար, թե ոչ։ Հայկ Ավակյանը հարցնում է ժամերի հարցում փոփոխություն կարող է լինել, պարզապես համընկնում է վաղվա եւ մյուս օրվա այլ դասի հետ, որին ես նախապես էի գրանցվել։ Ցավոք սրտի այդքան մարդուն միանգամից տեղափոխել եւ ինքս էլ ունեմ պլանավորած բաներ, կարող եք նայել տեսագրությունը ուղղակի։ Աստղիկ Ասատրյանը հարցնում է հնարավոր է խտացված պարապել եւ օգոստոսի կեսին ավարտել։ Ավելի շուտ, չէ, ցավոք ես աշխատում եմ եւ իմ մյուս աշխատանքը, իմ առաջին աշխատանքով ես ուսուցիչ եմ հանրակրթական դպրոցում, բայց իմ մյուս աշխատանքը ավելի օֆիսային է եւ այնտեղ ես աշխատում եմ ու չեմ կարող աշխատանքային օրերին լրացուցիչ ժամերով պարապել։ Շաբաթ եւ կիրակին են ինձ հարմար։ Էլի շաբաթ կիրակի հարցի մեջ Գայանե Բեկչյանը հարցնում է, մենք ամեն շաբաթ կիրակի ենք հանդիպելու։ Այո, մինչև օգոստոսի 23-ը ամեն շաբաթ կիրակի։ Բոլորը հարցնում են իրենց Gmail հասցեները ինչ էլեկտրոնային փոստի պիտի ուղարկեն։ Այն փոստով, որով որ ես ուղարկել եմ ձեզ նամակներ, ուղարկեք այդ էլեկտրոնային փոստին գրելով, որ դուք գրանցվել եք այս էլեկտրոնային փոստի հասցեով, հիմա բացել եք Gmail հասցե եւ այսպեսին է ձեր հասցեն, որ ես փոխեմ այնտեղ ցուցակում ու արդեն միշտ Gmail-ներին կուղարկեմ նամակները։ Դա ինֆուսի email հասցե։ Այո, ինֆուսին է։ Ուրեմն հիմա այդ հասցեն կդնենք chat-ում, դա կարող եք այդտեղից վերցնել։ Infus.dot Այն հարցեր էլ կային, Վարդ Հովանեսյանը հարցնում էր Pingvin-ը Linux-ի լոգոն չի։ Նաև Linux-ի լոգոն է, այո, բայց այստեղ դա չենք նկատի ունեցել, ընդհանրապես մենք նախընտրել ենք Pingvin-ը։ Infus հասարակական կազմակերպությունը հիմնադրել ենք այսպես փոքր խմբով, բոլոր գործընկերներս իմ հարազատներն են եւ մի գործընկեր է բավականին շատ փորձառու, այսինքն բոլորն են մեր խմբում փորձառու, բայց հիմնական գործընկերները մենք երկուսով ենք եւ այս որոշումն ենք մենք երկուսով կայացրել ու հենց Մոսկվայում պատմեցի արդեն թե որտեղից է հա պատմությունը եւ հենց Մոսկվայում խանութում որոշեցինք որ մեր հետ նախագծի համար պիտի առնենք Pingvin ու պիտի բերենք մեր հետ այստեղ ու պահենք ու այդպես ընտրեցինք Pingvin-ը որտեվ ես շատ եմ սիրում Pingvin-ը նաեւ Linux-ն եմ շատ սիրում Նելի Մինասյանը հարցնում է վաղն արդեն Արմեդու է չի խանգարի։ Ինչ? Վաղն արդեն Արմեդու է չի խանգարի։ Ճիշտ ասած չգիտեմ ինչի մասին է խոսքը, ես չգիտեմ, եթե գտնում եք որ կխանգարի, ընտրեք որը որ նախընտրում եք։
Ցավոք ես ժամերը փոխելու ոչ մի տարբերակ չունեմ։ Վարդուհի Համբարձումյանը հարցնում է ողջ վեբինարի հողումներն են փոստով են լինելու, էլեկտրոնային փոստով են։ Այո, էլեկտրոնային փոստով կուղարկենք։ Պլանավորել ենք նաև, որ քննարկում ենք դա դեռ, որոշումը կայացված չի, գուցեև կտեղադրենք հղումները նաև, գուցե դասընթացն ավարտելուց հետո, երբ որ այդ այս ամենի դասի տեսաձայնագրությունը ձեզ կուղարկվի հենց հաջորդ օրը կամ նույն օրը, որպեսզի դուք կարողանաք պատրաստվել աշխատել, բայց վերջում դրանք բոլորը կմոնտաժվեն եւ ավելի մաքուր կոկիկ տարբերակով կտեղադրվեն YouTube-ի ալիքում։ Աստղիկ Ասատրյանը հարցնում է, իսկ շատ անհրաժեշտության դեպքում հնարավոր է բացակայել։ Այո, կարող եք բացակայել, որովհետև ես ներկա բացակա չեմ անելու բնականաբար եւ այն հասցեները էլեկտրոնային փոստի, որոնք ինձ մոտ գրանցված կլինեն, միևնույնն է, դասընթացի ձայնագրությունները ուղարկվելու են այդ հասցեին։ Ես չեմ կարող ներկա բացակա անել 200 հոգի մարդ։ Սվետլանա Սիմոնյանը հարցնում է, եթե ձեզ հետ արդեն մեյլով ենք կապվել, Gmail-ով պետք է նորից ուղարկենք մեր մեյլերը։ Ես արդեն ասեցի, հա, այդ հարցը, ուրեմն այն մեյլով, որով կապվել եք, նամակ եք գրում եք, որ գրանցվել եք դասընթացին այս էլեկտրոնային փոստի հասցեով, հիմա բացել եք Gmail եւ հիմա ձեր էլեկտրոնային փոստի հասցեն Gmail-ում այսպիսին է, որպեսզի ես նույնականացնեմ, տեսնեմ, որ մեյլով եք գրանցվել ու փոխեմ համարժեք Gmail մեյլը դնեմ։ Հարցեր կար հավաստագրերի մասին, ասում էին, որ լավ կլինի հավաստագրի երկրորդ տարբերակը լինի եւ անուն ազգանունը նույնպես տպված լինի։ Այդ մեծ ծավալի աշխատանք է, իսկ այնտեղ ծրագիրը բաներ պահանջում։ Կփորձենք լուծել, եթե չէ, այդպես պիտի ստանաք։ Բայց կփորձենք լուծել այդ խնդիրը։ Ուղղակի այն ծրագրային միջավայրում, որտեղ դա կարող էինք անել, այնտեղ խնդիրներ առաջացան, էլի քանակի հետ կապված, հա։ Այստեղ ամբողջ խնդիրը քանակն է, սիրելի գոլեգաներ, եթե քանակը քիչ լիներ մասնակիցների, մենք եւ ձևաչափը ուրիշ էինք պլանավորել, եւ դասի վարման հարթակներ ուրիշ պլանավորած, եւ նաեւ հավաստագրերի տրամադրման ձևը, բնականաբար քչի պայմաններում մենք կարող ենք հատատ գրել, կնիքել, ստորագրել, փոխանցել ձեզ սկանարված տարբերակը։ Կհասկանանք ոնց լուծենք այդ խնդիրը, կփորձենք լուծել, եթե չէ, ապա կստանանք այն ձևով, ինչպես պլանավորված է։ Մի հարց էլ երևի, որին արդեն պատասխանել ենք, եթե չկարողանանք մասնակցել, օրինակ քաղաքից դուրս լինենք տեսանյութ, որ տեսանյութը դիտենք, կատարենք հանձնարարությունը, խնդիր չի լինի։ Չէ, բացարձակ, ոչ մի խնդիր չի լինի։ Մոտ հավաքված հարցերը վերջացան, եթե ուրիշ հարցեր կան, կարող եք գրել հիմա չաթում կարդանք։ Աշխատանքի որքան տոկոսն իրականացնելու դեպքում հավաստագիր կտրվի, հարցնում է Նորա Խաչատրյանը։ Աշխատանքի 50%-ը կատարելու դեպքում դուք կստանաք հավաստագիր։ Այստեղ աշխատանքները նորից եմ կրկնում, դուք ինձ ցույց չեք տալու դրանք, որովհետև այս ձևաչափով ես չեմ կարող ստուգել։ Ես արդեն ասացի, որ Google Drive-ի վրա կբացվի համօգտագործման տրված թղթապանակ, որտեղ դուք կարող եք վերբեռնել ձեր աշխատանքները, բայց մենք ձեր մասնակցությունը եւ իմացությունը կփորձենք ստուգել, չեմ սիրում այդ բառը, բայց այս պարագայում ոնց որ վերհանել, հա, ձեր մասնակցությունը եւ կուտակած փորձը դասընթացից կփորձենք վերհանել տեսա հարցաշարի միջոցով։ Ձեզ կուղարկվեն գիտելիքների վերհանման հարցաշարեր եւ երբ որ դուք այդ հարցերին կպատասխանեք, ըստ դրա էլ կկատարվի նաեւ հավաստագրերի տրամադրման գործընթացը։ Անահիտ Մխայանը հարցնում է կներեք հիմա կարող է նոր մասնակից գրանցվել։ Ոչ մի խնդիր չեմ տեսնում, որովհետեւ միևնույն է ստացվում է, որ այսպես բաց է, հա, հանդիպումը ճիշտ է, մենք հղումներ ուղարկում ենք,
բայց ստացվում է որ բաց է գրանցվել որպես այդպեսին չէ նամակով ինձ ուղարկեք որտեղ գրանցումը չենք բացելու գրանցումը այդպես էլ կմնա այդ գրանցման հղումը փակ կմնա դուք փոխանցեք ձեր ընկերոջը ով ուզում է որ մասնակցի թող նամակ ուղարկի եւ ասի որ ինքը ուզում է գրանցվել ես կավելացնեմ ցուցակում Վարդ Հովհաննիսյանը հարցնում է ամեն դեպքում հավաստագիրը կլինի ձեր ստորագրությամբ Այսինքն ամեն դեպքում ճիշտ ասած չհասկացա Կարծում եմ անհասկանալի խնդիրներ ստորագրություն լինելու է Այո, իհարկե։ Ստորագրած եւ ինֆուս հասարակական կազմակերպության կնիքով կնքված հավաստագրերը կփոխանցվեն ձեզ, դուք ուղղակի պետք է գունավոր տպիչով տպեք եւ ձեր անուն ազգանունը գրեք դրա վրա։ Իրականում մնացած շատ կուրսերում են այդպես անում եւ դա ընդունված կարգ է։ Ես ինքս դրսի տարբեր դասընթացներին մասնակցելուց հետո ստանում եմ ամեն ինչով այնպիսի հավաստագիր, ինչպիսին ներկայացված է հիմա ձեզ, իհարկե ձեզ ուղարկվածը եւ այստեղ տեղադրվածը չկնքված տարբերակներ։ Ուղղակի ինձ մնում է միայն անուն ազգանունս լրացնել այնտեղ եւ ասեմ, որ երբ որ ձեռագիր ես լրացնում, մի տեսակ ավելի հաճելի է լինում, ստացվում է անհատական եք ստանում դա։ Նարինե Բադալյանն ասում է Padlet բացեք եւ թույլ տվեք, որ մեր աշխատանքները այնտեղ տեղադրենք, համ ձեզ հեշտ կլինի, համ մեզ։ Եկեք շատ չտարածվենք, հա, ես Padlet-ին ինքս տիրապետում եմ շատ լավ, մտածել եմ դրա մասին, եկեք դեռ աշխատենք, հետո նոր կհասկանանք։ Բոլոր դեպքերում ես հիմա մտածում եմ այսպես, ուղղակի կիսվում եմ ձեզ հետ, եթե դուք ունեք հիմա ինչ-որ առաջարկ, սիրով կլսեմ, բայց ես հասկանում եմ, որ ես մի հոգին ուղղակի անկարող է 200-ից ավել աշխատանքներ ստուգել, հա, այսինքն ես չեմ կարծում, թե ես դա ոնց պիտի անեմ, անկեղծ չեմ պատկերացնում։ Անդո Սահակյանը գրում է ավելի արդյունավետ կլինի, եթե փորձենք միանալ քիչ թվով, քանի որ այդպես կկարողանանք ապահովել կենդանի շփում։ Եթե այսօր քիչ էին միացել, ուրեմն ուղղակի գրանցվել էին գրանցվելու համար։ Հա, բայց այդ 140 մարդն էլ արդեն շատ է, մի զում չեմ տեղավորի, իսկ 3 զում անելու համար այդ դեպքում ես ինքս ժամանակ չեմ ունենա։ Ալեսա Դուրգարյանը գրում է, որ արդեն ուղարկել է Gmail հասցեն, ինչպես իմանա, որ այն հասել է ձեզ, քանի որ երբեմն տեխնիկական պատճառներով չեն հասնում։ Պատասխան նամակներ կուղարկեմ այսօր օրվա մեջ եւ վաղը մինչեւ հանդիպումը։ Եթե այլևս հարցեր չկան, շնորհակալություն եմ հայտնում մասնակցության լսելու եւ հարցերով մնացած բոլոր կազմակերպչական մասը քննարկելու համար, կհանդիպենք վաղը, ձեզ կտրամադրվի կամ այսօր երեկոյան կամ վաղը առավոտյան կուղարկենք ձեզ հանդիպման հղումը։ Կրկին անգամ շնորհակալ եմ։ Սվետլանա Սիմոնյանն ասում է, թող հանդիպենք 2 շաբաթը մեկ, բայց Zoom-ով լինի, մենք էլ ձեզ կտեսնենք։ Պիտի մտածեմ, եկեք մտածեմ, հա, հիմա չեմ կարող պատասխանել, որովհետև ես շատ ծանրաբեռնված եմ ու այս հանդիպումն էլ ուղղակի էսպես, հա, մտածեցի, ունեմ փորձ, կարող եմ կիսվել իմ ընկերների հետ ու այսպես որոշեցի, որ անեմ այս հանդիպումը, բայց ցավոք ժամանակի շատ սղություն ունեմ։ Սաթենիկ Մինասյանը հարցնում է, կարող եմ այս հողումը ուղարկել մեր դպրոցի Facebook-յան էջին։ Այո, կարող եք, եթե այս հարթակով ենք անելու, կարող եք թող բոլորը լսեն, ես ոչ մի բան չեմ դնում դրա տակ, պարզապես գրանցվելը նրա համար էր, որ երբ որ դասընթացը պլանավորել էինք ու պլանավորում էինք գրանցումը, դա նրա համար էր, որպեսզի ունենայի, նորից եմ կրկնում, ես մտածում եմ 50 հոգի հազիվ կկարողանամ հավաքել մասնակից ու այդ 50 հոգում պլանավորում էի Zoom-ով, բայց Google հավելվածները սովորեցնել։ Բայց մեծ քանակի դեպքում դա արդեն անհնար էր։ Էնպես կարող եք դնել, թող նայեն բոլորը, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Մերի
Բաբաջանյանը հարցնում է ներեցեք հարցիս համար, բայց նախարարության կողմից ճանաչված է ձեր հասարակական կազմակերպությունը։ Ճանաչված ասելով ինչ նկատի ունեք, ոչ, ճանաչված չի, մենք ոչ մի անգամ նախարարության հետ չենք արել ոչ մի բան, նախագիծ, միշտ արել ենք անկախ, միշտ արել ենք ինքներս մեզ համար։ Եվ մեզ միացել են այն ուսուցիչները, մեզ միացել են այն մեր ընկերները, գործընկերները, ովքեր որ իսկապես կիսել են այն խնդրի կարևորությունը, որը տվյալ ծրագրում առաջ ենք քաշել։ Հիմա Ինֆոս հասարակական կազմակերպության Facebook-յան էջը կարծում եմ շատերը ծանոթ եք։ Մի քանի օր առաջ հենց այս ծրագրից առաջ, տեղադրելուց առաջ բացվեց նաև ուսուցչի տունը, էլի Facebook-յան էջը եւ հայ ուսուցիչների միություն էջը փակ խումբը, որտեղ որ մենք ենք բացել այդ խումբը եւ ադմիններն ենք ես եւ Այվազյան Միլենան ու մենք ենք հետեւում այնտեղ ամեն ինչին։ Դա իմ խումբն է, ես եմ բացել, բայց ես եթե նկատում եք, ես այնտեղ համարյա գրառումներ չեմ անում, բացառապես միայն ադմինի կարգավիճակով, ինչի համար, որովհետեւ չեմ ուզում, որ ինչ որ միտեղ իմ միտքը, իմ գաղափարը, իմ մտածածը թելադրվի, հա, ես ունեմ փոքր խմբեր, որտեղ որ մենք աշխատում ենք ավելի փոքր խմբերով եւ այնտեղ քննարկում ենք, ներկայացնում եմ իմ կարծիքն եմ հայտնում։ Ինձ համար շատ կարեւոր է, որ հայ ուսուցիչների միություն խումբը փակ ինքը լինի ազատ խումբ, որտեղ բոլոր ուսուցիչները անկախ իրենց զբաղեցրած դիրքից, պաշտոնից, մասնագիտությունից, կրթությունից, մասնագիտական հմտություններից լինեն ազատ արտահայտելու, ինքն արտահայտվելու եւ ինքնադրսևորվելու հնարավորություն ստանան։ Հայ ուսուցչի տունը դա իմ այսպես նվիրական երազանքն է, արդեն մի քանի տարի փայփայում եմ այդ գաղափարը։ Հիմա կարծես թե մի քիչ ինքը ավելի այսպես մարմին է ստանում, առաջիկայում գուցե Աստծուց առաջ չընկնենք, բայց կարծում եմ, որ ինչ որ լավ լուծում է լինելու ուսուցիչների համար։ Առայժմ չեմ ուզում խոսել դրա մասին, որովհետև չգիտեմ արդյոք կստացվի թե չէ։ Մասնակցում ենք մի ծրագրին հենց ուսուցչի տուն անվանումով, հետագայում պլանավորում է լինել հարթակ, որը շատ մեծ հնարավորություններ է ընձեռելու ուսուցիչներին, շատ մեծ։ Դրա մասին հետո կխոսեմ, երբ որ արդեն հարթակը պատրաստ կլինի կամ գոնե թե արդեն վստահ կլինեմ, որ ստեղծման ճանապարհին ենք։ Անուշիկը ասում է, որ Zoom-ով մենք հանդիպում ենք ունեցել 300-ից ավել մասնակցող։ Շատ լավ, ես գիտեմ, որ Zoom-ով հնարավոր է, այնպես չի, որ ես այդ ինֆորմացիան չեմ տիրապետում, բայց ես այդքան վճարել չեմ կարող, կներեք, բայց այդպես է ստացվել, ես մտածում եմ օգտագործել անվճար տարբերակները հարթակների եւ քանի չկա, այսինքն եթե չունենք լուծումը դրա, ունենք շատ լուծումներ, վեբինար-ռում մեզ 500 մասնակցի հնարավորություն է տալիս, բայց ես ամեն դասի համար չեմ կարող վճարել։ Ազատուհի Բալաբեկյանը ասում է, ձեզ ինչպես հարմար է, այդպես էլ կազմակերպեք, բոլորն էլ կհարմարվեն։ Շնորհակալ եմ շատ, մերսի։ Առայժմ այլ հարցեր չկան։ Լավ, եթե այլ հարցեր չկան, ապա ավարտենք, սիրով կսպասեմ ձեզ վաղը, կարծում եմ, որ բովանդակալից կլինի մեր հանդիպումը։ Վաղը մանրամաս է, վաղը 7-ին։ Վաղը ժամը 7-ին հանդիպում ենք, հղումը կուղարկենք ձեզ էլեկտրոնային փոստով, էլ ինչ խոստացան կուղարկել, և այսօրվա ձայնագրությունը, չէ, այսօրվա ձայնագրություն չունենք, տեսասահիկը կուղարկեմ ձեզ էլեկտրոնային փոստով։ Շնորհակալություն, ստեսություն։